ֆիզիկական եւ հոգեկան առողջության հիմքում բժշկական գրագիտությունն է։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք, ես առողջ եմ հաղորդաշրջանակում, առաջիկա 30 րոպեներին ձեզ համար կաշխատի Լուսի Քոչարյանը, նշեմ այն բոլոր տարբերակները, որով մենք հասանելի ենք, դրանք են arm.radio.am կայքի on-line ռեժիմը, live stream-ի տարբերակը, կարող եք եւ դիտել եւ լսել տեսագրություն ձայնագրությունները փնտրեք այս նույն կայքում, ես առողջ եմ բաժնում եւ միացեք մեզ Facebook-յան հարթակում հայատար գրված Հայաստանի Հանրային ռադիո Facebook-յան էջ կրկին live stream-ի տարբերակ, ընդ որում մեկնաբանությունները բաց են, կարող եք այնտեղ հարցեր ու դիտարկումներ էլ թողնել, եթե թեման ձեզ հետաքրքրի, ներկայացնեմ ում հետ ենք զրուցելու Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բուժ կենտրոնի միկրովիրաբույժ վնասվածքաբան օրթոպեդ Մեհեր Սարգսյան, բարև ձեզ բժիշկ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Մենք խոսելու ենք միկրովիրաբուժության մասին, ընդհանրապես ինչ մասնագիտացում է սա, ինչ հարցեր ու խնդիրներ է լուծում մարդկանց կյանքում եւ առողջության շրջանակում, նաեւ դժվարությունների, տարածված ռիսկերի, միֆերի ու մոլորությունների, ինչու ոչ վնասվածքների ու վերքերի, ինչպես եթերից առաջ նշեցիք, որոնք շատ կարեւոր է, որ մարդիկ, մեր համակարգացիները որքան հնարավոր է տեղեկացված լինեն, խոսելու ենք հրատապության եւ դիմելուց առաջին մի քանի ժամերին շտաբ վիրահատելու դեպքերից եւ այլն եւ այլն։ Սա ես ասում եմ, որպեսզի հետաքրքրություն առաջացնեմ եւ դուք հարգելի ունկնդիրներ մնաք մեզ հետ եւ իմանաք ամենակարևորը միկրովիրաբուժության վերաբերյալ։ Եվ այսպես, եկեք հասկանանք նախ ինչու միկրովիրաբուժություն եւ հրատապ ամենակարևոր ինչ խնդիրներ է լուծում միկրովիրաբուժությունը։ Իրականում միկրովիրաբուժությունը որպես առանձին մասնագիտություն չէ, նա իրենից ենթադրում է մեթոդ։ Մասնագիտությունը կոչվում է պլաստիկ վերակառուցողական վիրաբուժություն, որը իրենից ենթադրում է լայն մասնագիտություն, միկրովիրաբուժությունը նրա մի մեծ բաժինն է կազմում իրենից։ Հիմնականում մենք զբաղվում ենք վերջույթների վիրաբուժությամբ, ինչու չէ նաև մարմնի տարբեր հատվածներում հիմնականում տարբեր տեղակայումների եւ տարբեր պատճառաբանությամբ դեֆեկտների, հյուսվածքային դեֆեկտների վերականգնման եղանակներով։ Որպես անհետաձգելի վիրաբուժություն մասնագիտությունը ընդգրկում է իր մեջ վերջույթների վնասվածքները, փափուկ հյուսվածքային վնասվածքները, որոնք կլինեն եւ նյարդեր, եւ զարկերակներ, եւ մկաններ, եւ ծալիչ եւ տարածիչ ջլեր։ Շատ կարեւոր է միկրովիրաբուժության մեջ առաջինը վնասվածքաբանության պարագայում իրականացնել առաջի ճիշտ օգնություն, այսինքն դա պարտադիր չի լինի բժիշկ, դա կարող է լինել անցոր, դա կարող է լինել կողքին ներկա գտնվող մարդ, պետք չէ վերքերը ուղղակի լցնել ինչ-որ տարատեսակ նյութեր, դա կլինի սուրճ, դա կլինի շաքարավազ, այլ պետք է վիրակապով ամուր փակել վերքը եւ դիմել բուժ հաստատություն։ Շատ ենք ունեցել նման դեպքեր, եւ այդ տարատեսակ սննդամթերքները կիրառելու վերքի դեպքում միշտ լինում են բարդություններ, ինֆեկցիոն տեսանկյունից։ Որտեղից մեզ այս վարքաձևը, այս կարծրատիպային վարքաձևը, ահա այսպիսի մեթոդների դիմել։ Ինչ որտեղից այն եկել է, ինչու է պահպանվում, գաղափար ունենք այս մասին։ Չեմ կարող ասել, բայց անում են մարդիկ։ Այո, փաստացի։ անում են, շատ մարդկանց թվում է, որ պետք է ինչ-որ մի բան անել եւ անում են այն, ինչ ընկնում է ձեռքի տակ, ոչ, ուղղակի պետք է ճիշտ մոտեցում ցույց տալ վերքերին։ Ես հիմա հիշեցի, որ նաև դեղատուն են դիմում, ինչև օրինակ շտապօգնությունը կգա, այնտեղ ախտահանիչ ինչ-որ միջոցներ, սպիրտ առաջին հերթին, յոդ, սրանց մասին ինչ կասեք, երբ սննդամթերք չեն, բայց էլի ինչ-որ նյութեր են ցանկալի չէ, իրենք ագրեսիվ նյութեր են, վնասում են վերքը, հիվանդի համար էլ է դժվար դիսկոմֆորտ, որովհետև առաջացնում է ցավ։ Եթե վերքերը կեղտոտ են, հողոտ, փոշոտ, ինչ-որ կեղտոտ զանգվածներով, պետք է ուղղակի ջրով լվանալ, ինչու՞ չէ նաև օճառով, օճառը նաև հակասեպտիկ հատկություն ունի, եւ դնել մաքուր չոր վիրակապ վերքի վրա։ Վերքը պետք է փակել ամուր, հնարավորության դեպքում շատ ամուր ցանկալի չէ, դա առաջացնելու է ցավ։ Բայց նաև պետք է հաշվի առնել, եթե ունենք խոշոր զարկերակների վնասում եւ առատ անունահոսություն, այդ դեպքում պետք է կիրառել լարան, բայց շատ զգուշությամբ։
Լավ, դա կյանքը կանոններ փրկող կան, որ միջամտություն է։ հիմա կարող ենք հուշել մեր ունկնդիրներին, թե ինչպես զգուշությամբ արնահոսող վերքերի հետ վարվել։ Եթե վերքից արկա է առատ արյունահոսություն, ձեռքի տակ ունենք ինչ-որ վիրակապական նյութեր, բինտեր, կարելի է բինտ կամ թեկուզ մաքուր կտոր առատ արյունահոսող վերքի մասին է խոսքը դնել վերքին, ամուր ձիգ կապել։ Եթե չդադարի այս փորձից հետո, նոր պետք է գնալ դա վերջին ընտրության միջոցը հեմոստատիկ լարանը։ Բայց շատ ունենում ենք հիվանդներ դիմող, ինչու՞ չէ, նաև բուժ անձնակազմի կատարած միջամտությունը որոշ դեպքերում լինում են թերի։ Երբ որ ամուր կապված չէ կամ սխալ տեղադրված լարան է, այդ դեպքում մենք ունենում ենք ավելի շատ արյունահոսություն, որովհետև զարկերակները չի փակվում, զարկերակներով արյունը գնում է եւ վերակներով դուրս է գալիս։ Արյունահոսությունը լինում է ավելի շատ։ Պետք չի թույլ լարան դնել, դա ավելի վնասում է տուժածին։ Ինչ կասեք մեր հանրության իրազեկվածության աստիճանի մասին, ահա այս ամենի վերաբերյալ։ Հիմա տեղեկություններն ամենուրեք են, սկսած սոցհարթակներից մինչև ուղղակի բժշկական բազմաթիվ կայքեր եւ ըստ էության թվում է մարդիկ խնդիր չունեն իմանալ այս կամ այն դեպքում ինչպես պետք է վարվել։ Դուք գոհ եք մարդկանց տեղեկությունների պաշարից։ Չեմ կարող ասել լավ գիտելիքներ ունեն թե ոչ, ամեն դեպքում գիտելիքները պետք չեն, բայց ինձ թվում է ավելի լավ կլինի, երբ որ այս կրթությունները մարդը կստանան դպրոցից։ Առաջի բուժօգնություն, առաջի օգնություն։ Պետք չի ինչ-որ լայն ուսումնասիրություն անել, եթե մարդը տվյալ մասնագետը չէ։ Ուղղակի պետք է մի քանի մոտեցումներ եւ դա բավարար է մինչեւ տվյալ տուժածին պացիենտին հիվանդանոց հասցնելու համար։ Դուք նշեցիք, որ հիմնականում կամ վնասվածքներով են դիմում մարդիկ, որը արդեն միկրովիրաբուժության շրջանակի եւ կոմպետենցիայի մեջ է մտնում, կամ նաեւ արատներով, հա։ Այսինքն միկրովիրաբուժությունը աշխատում է նաեւ ծնե բնածին ինչ որ խնդիրներով։ Կարող եք մի փոքր այս մասին պատմել։ Բնածին արատներից բազմաթիվ վերջույթի արատներ կան, որոնցից են սինդակտիլաները, երբ որ մատները լինում են ոչ թե առանձին, այլ սերտաճած, կարող է լինել ավելյալ մատ, կարող է լինել բացակայություն եւ կամ որոշակի մեթոդներ դրանք վերականգնելու, շտկելու համար։ Ավելի լինում է էսթետիկ առումով ավելի գեղեցիկ եւ կարելի է վերականգնել նաեւ ֆունկցիոնալություն։ Իսկ որ դեպքերում է մարդու կյանքին այսպես վտանգ սպառնում եւ կրկին մտնում ձեր կոմպետենցիայի շրջանակում, աշխատում եք այսպիսի դեպքերի հետ։ Այո, իհարկե, եթե ունենք վերջույթների խոշոր անոթների վնասում, այդ դեպքում ժամանակը թանկ է մեր համար, մենք տվյալ պարագայում թեկուզ հիվանդանոց դիմաց պացիենտների հարազատները արձակվում են մեր վրա, շուտ արեք, արագ արեք, բայց իրականում եթե իրականացել ենք առաջին օգնություն եւ վիրակապով մենք դադարեցրել ենք արյունահոսությունը, այսինքն որոշակի մենք ժամանակ ենք շահում եւ այդ ժամանակը կարող ենք օգտագործել հետազոտությունների եւ այլնի համար։ Շատ են դեպքերը, երբ որ վնասվածքով պացիենտները ոչ թե ունեն առանձին վերջույթի այս կամ այն վնասում, այլ համակցված վնասումներ են։ Կարող է լինել եւ գանգողային տրավմաներով, խոշոր ոսկրերի կոտրվածներով, դեպքում արդեն ավելի լայն բազմապրոֆիլ օգնություն պետք է ցուցաբերել։ Նաեւ նախապատվությունը երևի պետք է այստեղ հավասարակշռել, հասկանալ մարդու կյանքը, վտանգող ինչ խնդիր կա, առաջինը դրանք լուծել, հետո նոր անցնել վերջույթներին եւ կյանքին վտանգ չսպառնացող խնդիրների։ Իսկ հիմնականում ինչ շտաբ հետազոտություններ եք դուք նշանակում, եթե այ դիմել են, վիրակապը ենթադրենք ճիշտ է արված, դուք ժամանակ եք խնայել, առաջին հերթին ձեր գործիքակազմը որն է լինում։ Առաջինը դա հիվանդի առաջնային զննումն է, որ ասեն ինչ որ հետազոտություն, որ պետք է իրականացնել այդ դեպքում կոնկրետ ախտորոշման նպատակով չկա, ամենալավ ախտորոշումը վերջույթների դեպքում, քանի որ մենք ունենք տեսանելիություն եւ պետք է ամեն դեպքում իրականացնենք վիրաբուժական մշակում, վիրաբուժական մշակման ընթացքում արդեն բոլոր վնասվածքները աչքով տեսնում են։ Եվ միջև վիրահատությանը պետք է իրականացնել հետազոտություն,
զնում, հիվանդի զնում, ստուգում ենք վերջույթի ֆունկցիան, ծալիչ տարածիչ ֆունկցիա, ստուգում ենք սիմետրիկությունը վերջույթի, ինչ որ դեֆորմացիաներ կան թե ոչ, ստուգում ենք զգացողությունը, արունասության բնույթը ըստ վերքի տեղակայման արդեն որոշակի պատկերացում ենք կազմում այս կամ այն վնասման մասին, արդյոք վնասած է թե ոչ։ Վիրահատությունից առաջ հաճախ նշում են, որ օրինակ արագ ախտորոշիչ գործիքային հետազոտություններ կան, որոնք օգնում են վիրահատությանը ավելի ճշգրիտ, ավելի միլիմետրերի սահմաններում իրականացնել, օրինակ շտապ անել համակարգչային տոմոգրաֆիա, հատկապես վնասվածքների, կոտրվածքների դեպքում, ինչ կասեք այս մասին։ Վնասվածքաբանների եւ օրթոպեդների համար որպես առաջի հետազոտություն ռենտգենաբանական հետազոտությունն է, բայց տվյալ եթե ունենք վնասված, օրինակ նյարդի վնասում, այս դեպքում նյարդի հիմնական հետազոտությունը դա սոնոգրաֆիա, նեյրոսոնոգրաֆիա եւ էլեկտրոնեյրոմիոգրաֆիա։ Վնասվածքի պարագայում չենք իրականացնում, որովհետեւ մենք ունենալու ենք ավելորդ ժամանակի կորուստ։ Իսկ ինչ վերաբերվում է ոչ անհետաձգելի դեպքերին, այլ պլանային խնդիրներին, որոնք բազմաթիվ են վերջույթների վրա, ամենահաճախ հանդիպող կոմպրեսիոն նեյրոպաթիաներն են, այս դեպքում դրանք պարտադիր հետազոտություններ են։ Ինչ է դա, կներեք, բացենք փակագծերը։ Էլեկտրոնեյրոմիոգրաֆիան դա նյարդի ֆունկցիոնալ հետազոտություն է, նյարդի հաղորդականությունն է ստուգվում եւ նյարդի վիճակը, իսկ նեյրոսոնոգրաֆիայով մենք կարող ենք տեսնել նյարդի օրգանական փոփոխությունները։ Դրանք մեր վիրահատության համոզող կամ ժխտող միջամտություններն են։ Մենք ունենք բազմաթիվ կոմպրեսիոն նեյրոպաթիաներ, որոնցից ամենահաճախ հանդիպող կարպալ թունելի կամ դաստակային թունելի սինդրոմն է։ Դա շատ տարածված խնդիր է, ամենաշատ տարածվածը, կանանց մոտ ավելի հաճախ հանդիպող, որը արտահայտվում է մատների թմրածությամբ եւ գիշերային ցավերով։ Մարդկանց կյանքի որակը բավականին տուժվում է։ Ճնշվում է միջնակ ներվը դաստակի մակարդակին, վիրահատական լուծում ունեցող խնդիր է։ Ինչու հենց կանանց մոտ այսպիսի խնդիրները տարածվածության առումով կոմպրեսիոն նեյրոպաթիաները ավելի հաճախ են կանանց մոտ կապված հորմոնալ փոփոխությունների հետ։ Հիմնականում 50 եւ ավելի տարիքի կանանց մոտ է ավելի հաճախ հանդիպում։ Տղամարդկանց մոտ 3 անգամ, 4 անգամ ավելի քիչ։ Եկեք 6 ժամի կանոնից էլ խոսենք, քանի որ հրատապության, շտապ քայլեր ձեռնարկելու, ճիշտ քայլեր ձեռնարկելու մասին խոսեցինք, այսպես ասում են, որ առաջին այդ 6 ժամերը շատ կարևոր են հյուսվածքների անվնաս եւ ամբողջական եւ չմեռուկանալու տեսանկյունից կարող եք նկարագրել ինչու 6 ժամ եւ ինչ չի կարելի անել, հնարավոր չի անել 6-ից 12 ժամ հետո, որ կարելի է հենց այդ ժամանակ իրականացնել։ Որքան շուտ սկսել վիրաբուժական միջամտությունը կամ վիրաբուժական օգնությունը հիվանդին, այնքան ավելի լավ։ Ինֆեկցիոն բարդությունների ռիսկը առաջին հերթին։ Առաջին հերթին կարելի ասել արունահոսության ռիսկ, եթե ունենք արունահոսության դադարեցում, ինֆեկցիոն բարդությունների ռիսկը եւ եթե ունենք վերջույթների ամբողջական վնասում, պոկում, տրավմատիկ անդամահատում, այս դեպքում ժամանակը կարևոր է շատ, որովհետեւ չսնուցվող հյուսվածքում արդեն քայքայման process-ներ են ակտիվանում։ Եվ նաև դա կախված է վերջույթի վնասման մակարդակից։ Որքան բարձր է վնասումը եւ իր մեջ պարունակում է մկանային զանգված, ժամանակը ավելի շատ կարևոր է վերականգնելու առումով։ Սկսենք նախ ամենասկզբից։ Հիվանդի կամ առաջին օգնություն ցույց տվող անձանցից։ Եթե ունենք անդամահատված վերջույթ, այդ պարագայում առաջինը պետք է հիվանդի օգնությունից հետո պետք է լավ կոնսերվացնել վերջույթը։ Պետք է լվանալ, հնարավորության դեպքում մաքուր, որովհետև հերվից ժամանակի խնդիր ունենք, երբ որ հերվից է գալիս պացիենտը։ Հերվից է ու եթե կեղտոտ վիճակում է այդ անդամահատված վերջույթը, արդեն այնտեղ ինֆեկցիոն process-ներ են զարգանում, որովհետև ինքը չսնուցվում է, սկսում է քայքայվել հյուսվածքները։ Ժամանակը շատ կարևոր է տվյալ պարագայում, նաև կախված սեզոնից։ Ամռանը, քանի որ տաք է, քայքայման process-ները ավելի ակտիվ են։
Եվ քայքայման process-ների պարագայում մկանային մասսայով պայմանավորված վերականգնված վերջույթը կարող է վտանգ սպառնալ հիվանդի կյանքին, որովհետև քայքայված մկանների նյութերը կարող են առաջացնել սրտի կանգ եւ ճնշման անկում, երիկամների անբավարարություն, որքան շուտ, այնքան լավ։ Անդամատված վերջույթի ճանապարհը պետք է լինի նաեւ ճիշտ, ինքը պետք է ճիշտ կոնսերվացի լվանալուց հետո իրան պետք է անմիջապես սառույց չդնել վերջույթի վրա։ Նա պետք է լվանալ փաթաթել շորով պոլիէթիլենային տոպրակների մեջ ջուր եւ սառույց նոր, որովհետեւ անմիջական սառույցը հվելով հյուսվածքներին առաջացնում է գերսառեցում եւ այրվածք։ Այրվածք, այո, մոռանում ենք այս մասին, որ անմիջապես շփումը շատ վտանգավոր է նաև այս առումով եւ հետո էլի կխանգարի փաստորեն լիարժեք վերականգնելուն վիրաբույժի համար։ Մենք ունենալու ենք վնասված հյուսվածքներ տվյալ պարագայում։ Ինքը բավականին վտանգավոր միջամտություն է, վերապատվաստումը ժամանակը պետք է հաշվի առնել, շատ կարևոր է հիվանդի ընդհանուր վիճակը, եթե հիվանդի մոտ շոկային վիճակ է, վերապատվաստումը հակացված է, որովհետև դա ծանրաբեռնվածություն է ավելորդ օրգանիզմին, եւ շոկային վիճակ կարող է կյանքին վտանգ սպառնալ։ Բժիշկ ճիշտ ենք հասկանում, որ եթե ամեն ինչ լավ է ընթացել եւ նախքան 6 ժամը լրանալն է պացիենտը հայտնվել վիրաբույժի վիրահատարանում, ապա կարելի է միանգամայն վերականգնել վերջույթը, դրա ֆունկցիոնալությունը, փրկել այն լիովին, թե մենք սխալ ենք պատկերացնում եւ այսպես կատարյալ վերականգնում հնարավոր չէ։ Իմ կարծիքով հիվանդի սեփական վերջույթը թեկուզ թերի աշխատող ոչ ամբողջական չաշխատող, այլ թերի աշխատող վերջույթը ավելի լավ է, քան թե պրոթեզները, որովհետև չվերականգնված վերջույթի պարագայում մենք ունենք նաև արատավոր ծայրատներ, որոնք բավականին լուրջ խնդիրներ են հիվանդի կյանքի որակը վատացնող։ Կարող են լինել ցավեր, ոսկրային գերաճներ եւ այլն, բազմաթիվ խնդիրներ։ Վերականգնված վերջույթը մենք 100%-անոց չի վերականգնում։ Մենք եթե ունենանք վերականգնում 80-90%, դա բավականին լավ արդյունք է, բարձր արդյունք է։ Շատերը չեն պատկերացնում, եթե ունենք նյարդի վնասվածք, շատերը պատկերացնում են նյարդը վերականգնելուց հետո միանգամից վերջույթը զգալու է, վերջույթը աշխատելու է։ Ոչ, այդպես չէ։ Նյարդի վնասվածքից դիստալ գնում է դեգրադացիա։ Մենք վերականգնելով ապահովում ենք խողովակի ամբողջականությունը, որպեսզի այդ վնասվածքի մոտակա ծայրից նյարդը աճելով վերականգնվելով գնահասնի իր վերջնահատվածին։ Եվ թեկուզ մասամբ աշխատի կամ մենք վերականգնվելու աստիճանը շատ բաներից է կախված։ Վիրահատական միջամտությունը դա գործի կեսն է։ Մյուս կեսը կախված է հիվանդից եւ վերականգնողական բուժումից։ Վերականգնողական բուժումը գործի մյուս կեսն է։ Այսինքն վիրաբույժը նախապես չի կարող գնահատել վիրահատության արդյունավետությունը, ինչ որ տոկոս, օրինակ հարազատներին տեղեկացնելու կամ հենց պացիենտին, ու ենթադրում եմ պացիենտը դեպքում գիտակից վիճակում չի լինում, բայց գնահատել այսպես հնարավոր չէ, հա։ Ոչ մի երաշխիք մենք չենք կարող տալ։ Մենք անում ենք գործի մեխանիկական մասը։ Մնացածը կախված է հիվանդից եւ ռեհաբիլիտացիոն բուժումից։ Եթե մեծ է տարիքով, եթե ծխող է հիվանդը, վերականգնման շանսերը մեր նվազում են։ Քրոնիկական հիվանդություններ ուղեկցող կան։ Այո, իհարկե, դրանք նվազեցնում են շանսերը, ռեհաբիլիտացիոն բուժումներ, օրինակ շատ պացիենտներ, երբ որ ասում ենք, որ պետք է այնուհետև իրականացնի եւ նեյրոստիմուլյացիաներ, կինեզոթերապիա, ֆիզիոթերապիաներ, տարբեր։ Մեկ շաբաթով գնում են եւ ասում են արդեն արել ենք, բայց այդպես չէ, պետք է դա լինի շարունակական։ Երկար ժամանակ է պահանջվում վերջույթի ֆունկցիոնալ վերականգնման համար։ Եվ փաստորեն վիրահատության արդյունավետությունն էլ շարունակաբար գնահատվում է, թե հետվիրահատական շրջանում ինչ աշխատանքներ են կատարված, այնքան լավը կհամարվի վիրահատության վերջին արդյունքը, այդպես եմ ենթադրում։ Եվ խոսենք անպայման տևողության մասին, փաստորեն
սա բազմաժամյա միջամտություն է, սա բարձ վիրահատությունների մասին այստեղ չի կարող խոսք գնալ։ Նվազագույնը եւ առավելագույնը ձեր պրակտիկայում որքան են տևում այսպիսի բարդ վիրահատությունները միկրովիրաբուժական մեթոդով։ Բարդ վիրահատությունները կարող են 12 եւ ավել ժամ տևել։ Կապված վնասված ստրուկտուրաների քանակից։ Ինչքան վնասված ստրուկտուրա ունենանք, վերականգնենք, այնքան տևողությունը ավելի երկարելու է։ Ինչպես եք վերահսկում ընթացքը, պացիենտի վիճակը, չէ՞ որ նաև ասում են, որ ամեն օրգանիզմի վիճակի չէ դիմանալ, օրինակ 4+ կամ 6+ ժամ վիրահատությունների։ Սա հնարավոր է նախապես օրինակ գնահատել, կդիմանա թե ոչ։ Գնահատելու ենք անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգի հետ միասին։ Այդ վերականգնողական բարդ վիրահատությունները պետք է ճիշտ գնահատել իրավիճակը, որովհետև իրանք լրացուցիչ արյան կորստով, ինչու՞ չէ նաև վանդի երկար քնած վիճակով պայմանավորված կարող են բարդությունների հանգեցնել։ Միշտ պետք է հիշենք չվնասելու մասին։ Հետաքրքիր հարց ունենք լսարանից, փորձենք հատկապես անեսթեզիոլոգների հետ որպես համագործակցող վիրաբույժ պատասխանել։ Ճիշտ է արդյոք, որ որքան երկար է տևում վիրահատությունը, այնքան մեծ է ռիսկը, որ պացիենտը գիտակցության չի գա կամ այդ կոմայի մեջ մնալ այս երևույթը տեղի կունենա։ Մարդիկ նաև սրանից են շատ վախենում։ Տենց ճիշտ ասած հստակ չեմ կարող պատասխանել այդ հարցին, բայց տևողությունը ավելի շատ կարևոր է ստորին վերջույթների տրոմների առաջացման հարցով։ Այն պատկերացումները, որ կան, որ շատ ենք նարկոզ տարել, օրինակ շատ պացիենտներ սենց են դիմում, բայց ճիշտ ասած չեմ կարծում, որ չեմ ուզում նորից վիրահատվել, որովհետև արդեն շատ եմ տարել նարկոզ։ Որ դեղորայքներն էլ են փոխվել։ Ժամանակի ընթացքում դառնում են ավելի լավը եւ ավելի քիչ վնասող։ Ինչու եք դուք ընտրել հենց միկրովիրաբուժական գործունեությունը, այլ ոչ օրինակ էսթետիկ պլաստիկ վիրահատությունները կամ ուղղակի պլաստիկ վիրահատությունները, որոնք պլանային են, ռիսկը ավելի քիչ է։ Այստեղ հետաքրքիր է ուղղակի ձեր անձնական զգացողությունները եւ նպատակները կյանքում, որովհետեւ այդ դուք առավելագույն բարդ գործընթացներ եք նկարագրում 10-12 ժամյա վիրահատություններ, ընդ որում եթե 80-90% վերականգնվի ֆունկցիոնալությունը դա արդեն լավ արդյունք է, մինչդեռ էսթետիկ կամ պլաստիկ առհասարակ վիրահատությունները ավելի այսպես քիչ ռիսկային են, շատ են ուրախացնում մարդկանց, եթե կարելի է այդպես ասել։ Ինչպես եք ընտրել հենց այս մասնագիտացումը։ Ես սկզբում ես սովորել եմ ոչ պլաստիկ վիրաբուժություն, ես սովորել եմ վնասվածքաբանություն եւ օրթոպեդիա։ Ինձ դուր է եկել միշտ պլաստիկ վիրաբուժությունը, վերջույթների վիրաբուժությունը։ Համալսարանից սկսած, երբ որ մենք սովորում ենք անատոմիա։ Միկրովիրաբուժությամբ զբաղվում եմ այն պայմաններում, ինչ շատ են հարցնում։ Ինչի համար քիչ չես վիրահատում, քիչ գումար կաշխատես եւ այլն եւ այլն։ Ես պատասխանում եմ, որ էսթետիկ վիրաբուժությամբ զբաղվողները շատ են։ Միկրովիրաբուժությամբ քիչ մարդիկ են զբաղվում։ Դա մեզ պետք է այդ մասնագիտությունը։ Մեր բնակչությանը պետք է, մեր երկրին պետք է։ Մենք միշտ աշխատել ենք զինվորների հետ։ Տարբեր վնասվածքներով։ Այստեղ փորձառություն ունեք հստակ։ Բոլոր եւ Արցախյան 44 օրյա պատերազմից սկսած բոլոր հակամարտությունների եւ իմ սովորելու տարիներն նաեւ միշտ դեպքեր մենք ունեցել ենք մարտական դիրքերից վիրավորումներով մենք միշտ աշխատել ենք զինվորների հետ դա մեզ պետք է Սա ազդել է ձեր ընտրության եւ ձեր գաղափարականության վրա ճիշտ ենք հասկանում նաեւ այո կարող եք կներեք բայց որ էսթետիկ վիրաբուժությունը քիչ ռիսկեր ունի, համաձայն չեմ, ինքն էլ ռիսկեր ունի, իր ռիսկերն էլ են բարձր։ Ոչ ռինոպլաստիկայում, այլ մնացած մարմնի պլաստիկայում բավականին իրանք եւ այլան կորստը վտանգավոր միջամտություններ են տեղի մենք ունենք բարձր ռիսկեր։
Ես շատ աշխատում եմ ոչ անեսթեզիոլոգների հետ եւ աշխատում եմ տեղային անզգայացմամբ։ Հաղորդչական անզգայացումներ եմ իրականացնում դաստակին եւ հիվանդը լինում է արթուն, զրուցելով անցկացնում ենք մեր վիրաբուժական միջամտությունը։ Հնարավոր է երկար միջամտություն, բայց անհատակ շատ երկար չէ։ Դա կախված է վնասվածքի բնույթից եւ ռիսկերից։ Եթե թույլ է տալիս միջամտությունը իրականացնել տեղային անզգայացմամբ, ես նախընտրում եմ տեղային անզգայացման։ Սա ավելի վնասարար չէ պացիենտի համար տեսնել կամ զգալ կամ ինչ-որ մի քանի ծակոցից հետո ոչինչ չի զգում։ Եվ զրուցելով անցկացնում ենք վիրահատությունը։ Մի հարց է լսարանի կողմից, արդյոք վիրահատություններ լինում են անչափահասների հետ, այստեղ ես երևի նկատի ունեն ոչ թե շատ փոքր տարիքի երեխաներ, այլ միգուցե դեռահաս, նոր լրացած չափահաս, թե դուք միայն մեծերի հետ եք աշխատում։ Չէ, աշխատում եմ, բայց 14 եւ բարձր։ Ավելի փոքր չէ, նա արդեն մանկական հիվանդանոց դիմաց պացիենտն է։ Մանկական վիրաբուժություն է սա։ Եվ վերջում ուղղակի անդրադառնանք ձեր թիրախային պացիենտներին։ Այստեղ կարող եք վիճակագրությամբ կիսվել, ավելի անդրադառնալ մասնագիտություններին երևի, ովքեր են ավելի շատ հայտնվում ձեզ մոտ ձեր վիրահատարանում։ Ավելի շատ հայտնվում են տարեցները, միջին տարիքի աշխատող մարդիկ եւ տարեցները կախված այդ քրոնիկ հիվանդությունների հետ, իսկ միջին տարիքի վնասվածքներով ու հիմնական մեծ մասը աշխատում են առանց անվտանգության կանոնները պահպանելու։ Այստեղ երևի բանվորներ, գործարանում աշխատակիցներ։ Այո։ Հիմնական ամենաշատ վնասումը էլեկտրական սղոցով վնասումներն են։ Բայց այստեղ ապահովություն հնարավոր է այնպես կազմակերպել, որ չվնասվեն, որովհետև անխուսափելի է թվում կարծես ի տարբերություն օրինակ բանվորների շատ ենք տեսնում շինարարություն, ամենավերևում աշխատող բանվորներ առանց որևէ գոտու, առանց որևէ գործիքի հետ էլ պետք է պաշտպանել անվտանգության կանոնները։ Նրա վրայից դետալները հեռացնում են եւ նոր սկսում են աշխատել, որովհետեւ ավելի լավ են կարողանում այդպես աշխատել, բայց հաշվի չեն առնում իրենց վնասվելու ռիսկը։ Մենք ունենք պացիենտներ նաև մեծահասակ, որոնք վնասվում են, կարծում եմ, որ վնասվածքի տվել պերիոդիկ գիտակցության կորուստների արդյունքում է լինում վնասումը, երբ որ կորցնում են ուշադրությունը։ Մեծահասակներ ունեն քրոնիկ հիվանդություններ։ Շատ դեպքերում նաև իրենց ուշադրության կորուստը կապված է այդ պերիոդիկ գիտակցության կարճաժամկետ խանգարումներով։ Որ քրոնիկական հիվանդությունները կբնութագրեք որպես ամենավտանգավոր հենց մեծահասակների համար, ուշադիր լինելու եւ հետեւելու պատճառ։ Սրտանոթային խնդիրներով հիվանդները։ Եվ հետո նաեւ ավելացնեմ մեկ բան, ուղեկցող խնդիրներ ունեցող հիվանդները եւ կլինի սրտանոթային խնդիրներ, շաքարային դիաբետ եւ այլն ազդեցություն ունեն նաեւ վերջույթների անոթների վրա։ Վնասվածքների պարագայում վերականգնելիության առումով շատ կարևոր են։ Եթե ունենք անոթների ատերոսկլերոտիկ ախտահարումներ, այդ դեպքում վերականգնված զարկերակների չաշխատելու ֆակտորը բարձրանում է։ Եթե առողջ միջին կամ երիտասարդ տարիքի մարդկանց մոտ ելքերը ավելի լավն են լինում։ Հյուսվածքները ավելի առողջ են, որովհետև ամեն միջամտություն վերականգնողական ինքը ունի իր մեծ ռիսկերը։ Շատ հնարավոր է, որքան փոքր է անոթի տրամագիծը, վերականգնված անոթի փակվելու, տրոմվելու հավանականությունը ավելի մեծ է։ Այսինքն այստեղ ավելի հեշտ է աշխատել ոչ մանր անոթավորման։ Որքան մանր, մեր ռիսկերը բարդությունների առաջացման ավելի շատ է։ Լավ, շնորհակալություն այս բարդ մասնագիտացման մասին հանգամանալից խոսելու եւ մեզ բացատրելու համար։ Մենք զրուցեցինք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բուժ կենտրոնի միկրովիրաբույժ վնասվածքաբան օրթոպեդ Մհեր Սարգսյանի հետ։ Եվ ձեզ համար աշխատեց Լուսի Քոչարյանը, կհանդիպենք, շնորհակալություն հարցազրույցի համար եւ ցտեսություն։ Շնորհակալություն։ Ֆիզիկական եւ հոգեկան առողջության հիմքում բժշկական գրագիտությունն է։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։